Gazai Hivandanotsi Dajan hrtirakotutyunits jamer ants e Tel Aviv hasel Miatsial Nahangneri nakhagah. Ben Gurion othakayanum nran dimavorel en varchapet Benyamin Netanyahu-n, nakhagah Isaac Herzog-e, AMN-um Israeli despan Michael Herzog-e. Biden-e gnatsel e Israel verahastatelu ir anverapah ajaktsut'una hryanerin. Americans are greeting with you. Ես ուզում եի գալ Իսրայել, որպեսզի այստեղ ապրող մարդիկ եւ ամբողջ աշխարհը իմանա, մենք Իսրայելի հետ ենք։ Լինել Իսրայելի հետ նշանակում է քաղաքական ու ռազմական անվերապահ աջակցություն Թել Ավիվին։ Բայդենը հավատում է Նեթանյահուին, Իսրայելը կապ չունի Ալ-Ահլի հիվանդանոցի սպանդի հետ։ Ես խորապես վշտացած եւ վրդովված եմ երեք Գազայի հիվանդանոցում տեղի ունեցած պայթյունից։ Տեսածիցս ենթադրելով, թվում է, որ դա արել է մյուս կողմը եւ ոչ թե դուք։ Հիվանդանոցի սպանդից հետո Միացյալ Նահանգների նախագահին հրաժարվել են ընդունել Հորդանանում, որտեղ պետք է տեղի ունենար քառակողմ հանդիպում Բայդենի, Եգիպտոսի նախագահի, Պաղեստինի առաջնորդի ու Հորդանանի թագավորի միջև։ Պատերազմական կոտորած է անվանել Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասը Գազայի հիվանդանոցի գիշերային սարսափը ու նշել, որ Իսրայելը անցել է չափն ու սահմանը։ Իսրայելը հատել է բոլոր կարմիր գծերը, թիրախավորելով Գազայի Ալ-Ահլի արաբական հիվանդանոցը։ Սա ողբերգություն է, նողկալի ռազմական հանցագործություն, որը չի կարելի անտեսել կամ թույլ տալ, որ Իսրայելը խուսափի պատասխանատվությունից։ Իսրայելին պատասխանատվության ենթարկելու կոչ արել պաշտոնական Թեհրանը, Իրանի արտգործնախարարը ատելի ռեժիմ է անվանել սիոնիստներին։ Գազայի հիվանդանոցում կանանց ու երեխաների վրա հարձակումն ու կոտորածը ցույց են տալիս։ Եկել է մարդկության համաշխարային միասնության ժամանակը ընդդեմ աշխարհի այս ամենաատելի կեղծ ռեժիմի։ Ժամանակն ավարտվել է։ Հավանաբար Թեհրանի իսրայելցիներին տված ժամանակն է ավարտվել։ Երեկ Աբդոլահյանը զգուշացրել էր Իսրայելի ռազմաքաղաքական ղեկավարությանը, որ առաջիկայում հնարավոր է կանխարգելիչ գործողություններ ձեռնարկեն։ Մարդկային արժեքներից զուրկ քայլ է անվանել հիվանդանոցի հրթիռակոծությունը Էրդողանը։ Հարցակումը հիվանդանոցի վրա, որտեղ կանայք երեխաներ եւ անմեղ քաղաքացիներ են եղել, իսրայելական հարցակումների վերջին օրինակն է, որը զուրկ է մարդկային ամենահիմնական արժեքներից։ Կոչ եմ անում ողջ մարդկությանը քայլեր ձեռնարկել Գազայի հատվածում այս աննախադեպ դաժանությունը դադարեցնելու համար։ Մարդկային այս աննախադեպ ողբերգությունը պետք է հիմք դառնա դադարեցնելու այս դաժան պատերազմը, Չինաստանում հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Что касается удара по, как вы сказали, по госпиталю. Ինչ վերաբերում է հիվանդանոցին, այնտեղ տեղի ունեցած ողբերգությանը, սա սարսափելի իրադարձություն է։ Հարյուրավոր զոհեր եւ հարյուրավոր վիրավորներ։ Սա իհարկե աղետ է։ Ես իսկապես հուսով եմ, որ սա ազդանշան կլինի, որ պետք է որքան հնարավոր է արագ վերջ տալ այս հակամարտությանը։ Պետք է դադարեցնել արյունահեղությունը, քանի դեռ Պաղեստինա-Իսրայելական հակամարտությունը չի վերածվել մերձավոր արևելքում լայնածավալ պատերազմի, կոչ է արել Պուտինը։ Նրա կարծիքով մերձավոր արևելքում հիմնական խաղացողները չեն ցանկանում, որ կրակը տարածվի ամբողջ տարածաշրջանում։ Հասմիկ Սերոփյան, Իրինա Գևորքյան, Հայլուր։